Համեցեք, համեցեք դիկին։ Պարոն Վարչապետ, շնորհակալ եմ, ձեր դիտարկումները շատ թիրախային են ու տեղին, ես կցանկանայի նշել այն քայլերը, որոնք մենք այդ ուղղությամբ ձեռնարկել ենք, որովհետև մենք ավարտված գործերի քանակն ենք հիմք ընդունում, ոչ թե ուղարկված, և իսկապես այդ ֆրուստրացիան, որը ձևավորվում է հասարակության մեջ ուշացած արդարադատությունից, անհամեմատելի է որևէ անարդարության ընկալման հետ։ Այս առումով մենք մի միջոցառում ենք ձեռնարկել, դա դատական նիստերից բացակայություններին է վերաբերում, թվում է շատ տրիվիալ աշխատանքային բան եմ ասում, բայց դատախազները կարգապահական պատասխանատվության են ենթարկվում դատական նիստից բացակայելու համար։ Մեզ համար շատ կարևոր է, որ նիստերը չհետաձգվեն հանկարծ որևէ դատավարության մասնակցի, առավել ևս մեր բացակայության պատճառով, բացի այդ երկու օրինակ կցանկանամ նշել էլի ձեր ասացի կարևորությունը ընդգծելու համար։ Մենք ունենք գործեր, որոնցով դատավորը նիստ է նշանակում շաբաթը 1 կամ 10 օրը 1, փողերի լվացման կոռուպցիա գործեր են, և մենք շատ ինտենսիվ ձևաչափով արդեն ուղենիշային գնում ենք դեպի վերդիկտ, նույնիսկ մինչև տարեվերջ, բայց մենք օրինակ 3 լրատվականներից մեկը ռեպորտաժեր պատրաստել շատ մանրամասն, թե ինչպես դեռ 1 տարի առաջ մենք բովանդակային վերջին նիստը պիտի անենք գործով, 1 տարի է ինչ-որ ձևական հարցադրումների մեջ ենք, գնում ենք նիստին, 10 րոպե հետո նիստն ավարտվում է և վերադառնում ենք, կարծում եմ մեր ամենամեծ խնդիրը այս ձգձգվող նիստերն են, և արդարադատության նախարարության ու կարծում եմ նաև բարձրագույն դատական խորհրդի հետ մեր առաջիկա անելիքները պետք է լինի նիստերի միջակայքերը առավել նեղացնելու և առնվազն շաբաթը 1, 10 օրը 1 նիստ ունենք, որպեսի ունենանք վերդիկտներ, թե չէ իսկապես մենք հրապարակում ենք, որ ուղարկել ենք մեղադրական եզրակացությամբ դատարան, մեկ էլ մի այսօր ես օրինակ ունեմ գործեր, որոնցով 2009 թվականին դեռևս վերջնական դատական ակտ չկա, առարկա 2009 թվականին կատարվել է, տուժողները այլևս երկրում չեն, ոչ մեկին էլ իր վարաբերությունը հետաքրքիր չի, մենք ինչ-որ վերդիկտների մասին ենք խոսում, սա իսկապես մեր ամենակարևոր առաջնահերթությունն է, որի շուրջ դատախազությունը աշխատում է և աշխատելու է, շնորհակալ եմ։ Ես կարևոր եմ համարում նաև հետևյալը, որ տեսեք, մենք ասում ենք կալանավորվեց ես ինչ գործով անձը և այլն, հետո իմանում ենք, որ ազատ արձակվեց։ Շատ լավ, հանրությունը պետք է իմանա ինչի, որովհետև եթե հանրությունը, օրինակ կարա պարզվի, որ չգիտեմ, ազատ արձակվե, որովհետև կալանքի տակ գտնվելու անհրաժեշտությունը նախաքննության շահերից այլևս չկա ազատ արձակվե։ Ազատը արձակվել, որովհետև մեղադրանքը հիմնավորող փաստերը բավարար չեն եղել, եւ այլն, եւ այդպես շարունակ, որպեսզի մարդիկ իմանան, ինչ, այսինքն նաեւ այստեղ իրավական նախ բաննա հաշվետվողականությունն է պետք մեծացնել, երկրորդն էլ իրավական գրագիտության մակարդակն էլ է պետք բարձրացնել, թե ինչ է տեղի ունենում։ Որտեղ ասում եմ, այնպիսի տպավորություն է երբեմն, թե ուղղակի զանգել է ինչ-որ մեկը, ինչ-որ տեղ, ասել է, դե լավ, այսինչին կալանքից բաց թողեք և կալանքից բաց են թողել։ Եվ նաև այստեղ էլի դատական համակարգի վստահելիության հարցն է շատ կարևոր, որը մենք պետք է լուծենք։ Այսինքն այս նյարդը առաջանում է անընդհատ այդ ինչ-որ մի տեղ, անընդհատ ինչ-որ մի տեղից գեներացվող կասկածից, որ ինչ-որ մի բան այն չի այս պրոցեսի մեջ, թե ինչ իմաստով այն չի, այդ երկրորդ խնդիրն է, բայց որ ինչ-որ բան այն չի, ես էլ եմ համաձայն, որ ինչ-որ բան այն չի։ Եկեք պարզենք, թե ես էլ եմ ասում, մենք ընդ որում բան ենք, շատ կառավարությունը իմ կարծիքով շատ տենց, մենք աշխատում ենք անընդհատ տենց այս թեմաները չգրգռել, չբորբոքել, որպեսզի չստացվի, թե մենք անընդհատ դատական գործերի մեջ ենք մտնում եւ այլն, բայց ելի եմ ասում, այդ քաղաքական պատասխանատվությունից չենք կարող մենք խուսափել։ Հետևաբար մենք պետք է շատ ինձ կոնկրետ, պետք է շատ կոնկրետ հստակ բացատրություններ, որովհետեւ կներեք, մարմինները անկախ, բայց նույն բոլոր մարմինները, սկսած բարձրագույն դատական խորհրդը, առնվազն մի մասով վերջ խորհրդարանի կողմից է ընտրվում, չէ՞։ Խորհրդարանը քաղաքական որոշում է կայացնում, այսինչ մարդուն ընտրել դատական խորհրդի անդամ, մյուսները դատական համակարգից են, գլխավոր դատախազին և մյուս մարմինները, այնուամենայնիվ գործադիր կամ քաղաքական իշխանությունը առնչություն ունի, և նրա գործունեության հետ կապված քաղաքական պատասխանատվությունը մենք ենք կրում։ Եվ ես ուզում եմ ասեմ հետևյալը. Ա. մեր հանրությունը հստակ դժգոհ է, նախկինում
տեղի ունեցած կոռուպցիոն գործերի քննության եւ ապօրինի գույքի վերադարձի գործընթացից ես չեմ կարող ասել, որ հանրությունը անարդար է, որ դժգոհ է, եւ բ հանրությունը դժգոհ է այսօրվա կոռուպցիայի դեմ պայքարի մակարդակից, եւ այստեղ չեմ կարող ասել, թե հանրությունը անարդար է եւ դժգոհ է։ Այս հատվածում խոսքը մենակ իրավապահ համակարգի մասին չի։ Ես ասել եմ, որ այստեղ էլ մենք մեր քաղաքական պատասխանատվության բաժինն ունենք։ Երկու մասով, նախ մենք ընդհացակարգերը, ինչքանով ենք բարեփոխումներ իրականացնում։ Սա ամենակարևոր պատճառներից մեկն է, որ մենք հանրային կառավարման բարեփոխումները ռեալ չենք կարողանում առաջ տանել։ Այդ թվում բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Եվ մյուսն է, որ չէ, ուրիշ հարց էլ կա։ Մենք էլի պետք է փուլ-փուլ մտածենք նաեւ հանրային կառավարման ոլորտում աշխատանքը գրավիչ դարձնելու մասին, որովհետև եկեք արձանագրենք, որ այսօր նաև դեպքեր կան մեր նախարարություններում, պետական մարմիններում մարդիկ աշխատում են, ինչքան 120.000, 150.000 դրամով աշխատող մարդիկ կան։ Սա չի լեգիտիմացնում, բայց սա բացատրում է որոշ բաներ, էլի եմ ասում, չի լեգիտիմացնում։ Եվ այս հարցերի կոմպլեքսի մասին մենք պետք է մտածենք, եւ այստեղ պետք է լուծումներ գտնենք։ Ու սա սկզբունքային հարց է, եւ ուզում եմ բոլորդ իմանաք, որ հրապարակային դաշտում այսօրվա ամեն օր դառնալու է ավելի սկզբունքային, ամեն օր դառնալու է ավելի սկզբունքային, եւ չենք կարող մենք այս ոլորտում մեր ունեցած ձեռքբերումները եւ այդ թվում կոռուպցիայի դեմ պայքարում մեր սկզբունքայնությունը կասկածի տակ դնող որևէ երևույթ ես չեմ կարող ուղղակի դրա նկատմամբ անտարբեր լինել եւ անտարբեր մնալ։ Այսքանն էի ուզում ասեի։ Համեցեք։ Թե դուք, պարոն վարչապետ, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, կառավարությունը չի եղել մի խնդրանք, որը չբավարարի իրավապահ համակարգից եկած եւ դատական համակարգից եկած, դա եւ աշխատավարձերի բարձրացումն է, եւ շենքային պայմանների ապահովումն է, եւ նոր ինստիտուտների ստեղծումն է, ինչպես բոլորս գիտենք, 23 թվականին ստեղծվեց նաեւ հակակոռուպցիոն դատարանը, եւ իմ կարծիքով 24 թվականը դա մեր քաղաքացիների իրավապահ եւ գլոբալ արդարադատության համակարգից պահանջի տարի պետք է լինի, որովհետեւ 23 թվականին հսկայական ներդրումներ են տեղի ունեցել։ Ինչ վերաբերվում է ձեր բարձրացած հարցին, թե ինչ որ մի բան այն չէ, այն որ մեզ հասել է ժառանգություն խայտառակ վիճակում գտնվող արդարադատական համակարգ, եւ ես կարող եմ ասել, որ այս տարվա վերջին է, որ կառավարությունը միայն կարողանում է ասել, որ ամեն ինչ արել է եւ արդեն գնդակը մեր իրավապահների եւ դատարանների դաշտում է, եւ 24 թվականի դա նշանակում է եւ դատարաններից դա սոցիալական երաշխիքների ապահովում եւ օրենսդրական հսկայական փաթեթներ, որոնք ամբողջովին բեռնաթափում են դատարանները, եւ նաեւ թվայնացման լուրջ process-ներ, որ վճարման կարգադրություն եւ քաղաքացիական դատավարությունը ամբողջությամբ թվայնացում է, այսինքն այն ինչ որ հասնում է կառավարությունից դա իրականացվել է, եւ այժմ 24 թվականին մեր գործն է լինելու բնականաբար էլի շարունակելով, բայց մոնիթորինգ անել, իսկ մոնիթորինգի ամենակարևոր գործիքը լինելու է տեսնել, թե դատական գործերը, եթե ուշանում են, ում պատճառով են ուշանում, եւ համապատասխան սանկցիաներ կիրառվեն, եթե իրավապահի պատճառով է, իրավապահի հետ հասկանանք, ինչն է, եթե դատարանի պատճառով է, կարգապահական վարույթների շրջանակներում, իսկ արդարացվող կամ մեղադրական վճիռների դեպքում էլ մոնիթորինգ անենք, հասկանանք դա, այսինքն պետությունը, կառավարությունը հսկայական ռեսուրս է ծախսել եւ վատ գործ է գնացել դատարան, դրա պատճառով է պարտվել, թե դատարանում կա ինչ-որ խնդիր։ Ամփոփելով ուզում եմ ասեմ, որ հսկայական ներդրման տարի էր 23 թվականը, եւ 24 թվականին ամենամսյա զեկուցման շրջանակներում ես ընդհանուր գործընկերների հետ աշխատելով ձեզ կներկայացնեմ, թե որով ինչ արդյունք ունենք։ Շնորհակալություն։ Դե մենք արդեն որոշել ենք, որ նաեւ նախարարությունների հաշվետվությունները պիտի սկսենք, այդ շրջանակում կքննարկենք